Բոլոր թվաբանական եւ տրամաբանական ինստրուկցիաները կատարվում են ալու սարքի կողմից, հա, ալու բաղադրիչի կողմից։ Հիմա թվաբանականի մասին ու մոտավոր կարծիք ունենք, հա, այդ գումարում հանում բաժանած բազմ պատկածնա։ Այսօր կխոսանք տրամաբանական գործողությունների մասին։ Մասնապես մաթեմատիկայի ենթավոլորտներից մեկը կամ ենթաճյուղերից մեկին անվանում են մատ տրամաբանություն, ու ի տարբերություն մեզ անոթ, հա, մաթեմատիկայի, այդ մատ տրամաբանությունը քննարկում է ընդամենը երկու հնարավոր արժեք, հա, արտահայտություններ կամ արժեքներ, որոնք վերջնական արդյունքը տալու են երկու տեսքով, ճիշտ կամ սխալ։ Պրիտոմ այդ արտահայտություններին անվանում են ասույթներ, պարզագույն արտահայտություններին ասում են ասույթ։ Այսինքն, եթե մեզ ծանոթ մաթեմատիկայում, հա, այդ պարզագույն էությունը, այդի թիվներ, որի հետ մենք գործողություն ենք կատարում, մատ տրամաբանության մեջ էլ պարզագույն էությունը դա ասույթն է։ Արդեն կան էլի գործողություններ, որի միջոցով ես կարող եմ մի քիչ ավելի բարդ արտահայտություններ ստանամ, այդ դրանց էլ անվանում են պրոստը տրամաբանական արտահայտություն, հա, վсё, կամ ֆորմուլա։ Այդ ֆորմուլան բայց կարակ չհիշի։ Հիմա ընդհանուր միտքը այն է, որ թե ասույթը, թե այդ բարդ արտահայտությունը ունենալու են կամ վերջնական ստանալու են ճիշտ կամ սխալ տեսք, էլի, երկու հնարավոր արժեք է քննարկում ընդհանրապես մատ տրամաբանության մեջ՝ true կամ false, վերջ։ Մասնարարպես բանի մատ տրամաբանության սենց ասած հիմնադիրն էլ համարվում է Գեորգ Բուլը։ Գեորգ Բուլ։ Ու մենք իրականում թե առօրյա կյանքում, թե տենց էլի մաթեմատիկայի մեջ, սենց մատ տրամաբանության այդ պարզագույն ասույթների հետ առնչվել ենք, հա, ինչ նկատի ունի։ Օրինակ, փոքր դասը, փոքր վախտ, սենց ինչ-որ Բաղդադում առած կլնենք, հա, այսի կոնկրետ ինչ ենք ասում, 4-ը մեծա 5, արտահայտությունը սխալ է, սա նույնպես համարվում է մատ տրամաբանության մեջ օգտագործվող ինչ-որ ասույթ, խի, որովհետև վերջնական արդյունքը իրա false-ն է, սխալն է։ Ու առօրյա կյանքում էլ կան արտահայտություններ կամ կան նախադասություններ, որոնք կհամարվեն կամ ճիշտ կամ սխալ, հա, այսինքն, օրինակ, եթե ասեմ հեռախոսս գտնվում է սեղանի վրա, դա համարվում է ճիշտ արտահայտություն, ու էլի կարանք համարենք սովորական ասույթ, հա, որը մատ տրամաբանության մեջ կարա օգտագործվի։ Հիմա ոնց, օրինակ, սովորական թվաբանության մեջ կան ինչ-որ հատուկ գործողություններ ավելի բարդ հաշվարկներ կատարելու համար, խոսքը գնում է գումարում, հանում, բաժանած, բազմ պատկածնում, ուրեմն բավարար բարդերն էլ կան, հա, արմատ եւ այլն։ Հիմա ոնց, օրինակ, սենց պարզագույն մաթեմատիկական գործողություններ կան, նույն ձևի էլ մատ տրամաբանության մեջ կա, ու մատ տրամաբանության այն ճյուղը, որը քննարկում է այդ գործողությունների ու պարզագույն ասույթների հետ աշխատանքը կամ բարդ արտահայտությունների հաշվարկելը, ի պատիվ Գեորգ Բուլի անվանում են բուլյան հարահաշիվ, բուլյան ալջեբրա։ Հիմա իսկ այդ գործողությունները իրեքն են, նո պարզագույններ էլի, and or մեկ էլ նոթ, այսի այրեն թարգմանաբար եւն է, այսի կամն է, այս էլ սենց գրեմ ժխտում, հա, ժխտում։ Ինչ, բաբշե, հա, կապ ունեն, հա, դրանց հետ։ Ահա,
Հիմա այս իրեք գործողությունները պարզագույններն են, սրանց միջոցով ավելի բարդ արտահայտություններ էլ գործողություններ էլ կարանք ստեղծենք։ Ու ինչ նկատի ունեմ դրա տակ, օրինակ նույն մինուս մեկ էլ բազմ պատկած գործողությունը ես կարամ հանգիս գումարման միջոցով արտահայտեմ, էլի, այսինքն ոսկի A հանած B, ես հանգիս կարամ արտահայտեմ այս տեսքով A plus minus B, ստե այսին նույն հանումը չի, սա համարվում է արդեն բանը, պրոստը բացականությունը ցույց տվող մինուս նշանը, նույն ձևի էլ A բազմ պատկած B, կարամ հանգիստ արտահայտեմ այս տեսքով A plus A plus A, սենց ենքան plus, ինչև B անգամ գումարումը կատարեմ, հիմա ինչ ենք, ինչ նկատի ունեմ, ոնց օրինակ ես պարզագույն թվաբանության մեջ, հա, բազմ պատկման ու հանման գործողությունները արտահայտեցի գումարման միջոցով, նույն ձևի էլ ես կարող եմ ընդի, օրի ու նոթի միջոցով ավելի բարդ գործողություններ ստեղծել, էլի, կամ ավելի բարդ գործողությունները արտահայտեմ այս երեքի միջոցով, իրականում խոսքի օրինակ օրը նույնպես կարամ ընդով ու նոթով արտահայտեմ, նույնն էլ հակառակը, ընդ գործողությունը կարամ օրով ու նոթով արտահայտեմ, բայց այս սրանք պարզագույններն են, էլի, էլ չենք կարամ մասնատենք իրանց, ավելի պարզ տեսքի բերենք, հիմա կոնկրետ առաջին դասարանում մենք ինչ-որ բազմ պատկման գումարման աղյուսակներ էինք անցնում, բայց ի տարբերություն թվաբանության, հիմա սովորական մաթեմատիկայում մենք վերջավոր աղյուսակ չենք կարա կազմենք բազմ պատկման կամ գումարման համար, հա, ինչ նկատի ունեն, քանի որ թվային արժեքները շատ են, այսինքն անվերջ են, հա, ես չեմ կարա վերջավոր բազմ պատկման աղյուսակ կազմեմ, որտեղ բոլոր թվերի հետ բազմ պատկման արդյունքը ցույց կտամ, էլի, նույնն էլ գումարման համար, նույնն էլ մնացած գործողությունների համար, բայց բուլյան հանրահաշվի մեջ կամ մատ տրամաբանության մեջ ես ես իրեք գործողության համար էլ կարամ վերջավոր ինչ-որ աղյուսակ ստեղծեմ, հա, խի, որովհետև իմ հնարավոր արժեքները ընդամենը երկուսն են, հա, թվային արժեքների նման անվերջի, երկու հատա թրուն ու ֆոլսնա հանգիստ ես այդ աղյուսակը ընդի համար, օրի համար ու նոթի համար կստանամ, բայց մինչև այդ աղյուսակների ստացումը հատ բինար ու ունար օպերատորների մասին խոսանք, բինար, ընկել ունար, հիմա բինար օպերատորը համարվում են գործողությունը, որը երկու արժեքի հետ է, հա, աշխատում, այսինք մեզ ծանոթ այս պարզագույն թվաբանական գործողությունները սաղ բինարը, օրինակ գումարման համար այդ օպերանդներին անվանում են գումարելի, հա, հանման համար հանելի ու նվազելի, դա էլի, հանելի ու նվազելի, նույնը բազմ պատկման համար բաններ, արտադրիչներն էին երկու հատ, բաժանման համար էլ բաժանելի ու բաժանար ոնց որ, հա, ոչեմ, ընդհանուր միտքը որնա, որ իրանք երկու օպերանդի հետ են աշխատում, մասնարապես համակարգչի տեսանկյունից էլ, հա, այդ պարզագույն ինստրուկցիաները որ կան, որը CPU-ի կողմից կատարվում է, դրանք նույնպես լինում են կամ բինար ինստրուկցիա կամ ունար ինստրուկցիա, ինչնա, ինչը ցույց է տալի, թե տվյալ ինստրուկցիան քանի տվյալի վրա կարա ազդի, հա, կամ այդ ինստրուկցիան քանի տվյալի հետ է առնչվելու, եթե ինստրուկցիան եղավ բինար, ուրեմն ինքը երկու տվյալի հետ պետք է առնչվի, որպեսի վերջնական արդյունք տրամադրի, եթե ինստրուկցիան եղավ ունար, ուրեմն մի տվյալի հետ պետք է առնչվի վերջնական արդյունքը տրամադրելու համար, մասնարապես օրինակ ունար օպերատորի օրինակ էլ կարանք համարենք այս մինուսը, սա կոնկրետ ունար մինուսն է, իսկ սա բինար մինուսն է, ինչ, այդ գումարը, հա, այս էլ է բինար,
Բաբշե գումարման գործողությունը, հա, բարդ արտահայտության մեջ մենք ինչ գիտենք, որ այս գործողություններն ունեն ինչ-որ պրիորիտետներ, առաջնահերթություն, հա? Այսինքն, բարդ արտահայտության մեջ, եթե փակագիծ չկա, առաջնահերթ մենք բաժանման ու բազմապատման գործողությունները չէ պետքա կատարենք։ Պրիտոմ ում հետ ենք կատարում, իր աջ ու ձախ օպերանդների հետ, կամ աջ ու ձախ տվյալների արժեքների հետ, չէ՞։ Բազմապատկում բաժանումը կատարեցինք, հետո գումարմանն ու հանմանը կարանք անցնենք։ Եթե պրիորիտետներն էլ հավասար են, ցախից աջ պրոստը կատարում ենք։ Նույն իրականում բավարշե կապ չունի որտեղից կսկսեն։ Բայց կոնկրետ այս դեպքում այս գործողությունը կատարելու համար ես սկզբից պետքա կատարեմ այս գումարումը, այս աջ ու ձախի հետ։ Վերջնական արդյունքին այստեղից վերջնական արդյունքը ստացա, մի հատ էլ գումարելու եմ այսա։ Հա, ուտեն շարունակեմ։ Այսինքն, այս մի գումարման համար օպերանդ հանդիսանումը սրա վերջնական արդյունքը ու ան։ Հիմա ինչի համար եմ այսքան խորացել, նույն ձևի ոնց օրինակ թվաբանական գործողությունների համար ասացինք, որ իրանք հունար կամ բինար են լինում, նույն ձևի էլ այս 3 տրամաբանական գործողություններն են։ Կոնկրետ ընդը ու օրը համարվում են բինար, իսկ նոթը ունար գործողությունը։ Հա, որպեսզի ես ընդի օրի մեկել նոթի միտքը պարզ լինի, կամ աշխատանքի կամ գործողության սկզբունքը պարզ լինի, տենց առօրյա օրինակների վրա կբերեմ, հա։ Ոնց հասկացանք, ասույթը համարվում է նաև առօրյա կյանքում մեր կողմից դուրս եկած նախադասությունը, հա, եթե ճիշտ ձևով էլ այդ նախադասությունը կազմենք։ Առաջինը ընդին անցնենք։ Հիմա, ինչ նշեցինք, այս գործողությունները նախատեսված են նրա համար, որ ես ինչ-որ պարզագույն ասույթները խմբավորեմ, մի քիչ բարդ արտահայտություն ստանամ։ Մասնապես ընդը, քանի որ ունի 2 օպերանդ, օպերանդները մեր լատինատերայբուբենով կարտահայտենք, Ա, ընդը, ըհը, սյո, հիմա ընդհանրապես այդ գումարման աղյուսակը ոնց էր, 0-ից սկսած հերթով սաղ թվանշանների թվերի հետ գումարում էին, վերջնական արդյունք էին ցույց տալիս։ Հիմա այս դեպքում էլ մենք A-ի ու B-ի պարզագույն ասույթների, հա, հնարավոր արժեքները կգրենք ու A ընդ B գործողության վերջնական արդյունքն էլ ստեղ կգրենք։ Այսինքն, եթե A-ն կարա լինի true կամ false, B-ն էլ կարա լինի true կամ false, ի՞նչ հնարավոր դեպքեր կան։ Առաջինը, որ երկուսն էլ սխալ ասույթ են, այսինքն false են։ Երկրորդ դեպքը ո՞րն է, որ առաջինը սխալ է, երկրորդը ճիշտ է, false, true։ Երրորդը, որ առաջինն է ճիշտ, երկրորդը սխալ, ու վերջինն էլ ո՞րն է, երկուսն էլ ճիշտ են։ Հիմա ինչքան էլ տանջվենք, ուրիշ դեպք չկա, հա, այլ աղյուսակը, սա էս ընդի համար աղյուսակը, էս 4-ը դեպքերը քննարկեցի, պրծավ, հա, այլ ուրիշ դեպք չեմ էլ կարող օրինակ։ Հիմա, նայեք, էս ընդով, ժողովուրդ, եթե ասույթը մենք համապատասխանացրեցինք ինչ-որ մի հատ նախադասության հետ առօրյա կյանքում օգտագործվող, բարդ արտահայտություն կոչվածն էլ ոնց որ 2 ասույթով մի քիչ ավելի բարդ նախադասություն կազմենք, էլի, ընդամենը։ Հիմա մասնապես եթե ևով եմ կամ ընդով եմ ես նախադասությունս կազմում, ես դա ավելի շատ պնդում եմ դառնում, հա, ես իմ նախադասությունը հաստատող նախադասություն եմ դառնում, ես դա պնդում եմ, որ դա ճիշտ է։ Ինչ նկատի ունեմ, օրինակ, եթե Ա արտահայտության կամ Ա ասույթի տակ սենց մի հատ դեպք քննարկենք, կամ լավ, բերեք հեսա առաջինն էլ, հենց առաջինից սկսենք։ Ունենք 2 հատ ասույթ, երկուսն էլ սխալ պետքա լինի։ Խոսքի, առաջին ասույթը Սաթուրը գտնվում է սեղանի վրա, հա, սխալ ասույթ է։
նույն ձևի էլ բանը, կուլերը գտնվում է սեղանի վրա, երկու ասույթս էլ սխալ էին։ Եթե ես հիմա սենս մի հատ նախադասություն կազմեմ, ասեմ, եւ աթորն է գտնվում սեղանի վրա, եւ կուլերն է գտնվում սեղանի վրա, հիմա ես էտի պնդում եմ, հա, հաստատում եմ, որ էտի տենց է։ Բայց սաղս էլ տեսնում ենք, որ սխալ արտահայտություն եմ, հա, կազմեմ, իմ վերջնական նախադասությունը սխալ է։ Դրա համար, եթե իմ երկու արժեքներն էլ սխալ են, ընդով ես ստանալու եմ սխալ արտահայտություն։ False. Հիմա մյուս դեպքը քննարկենք, false true-ի դեպքը, այսինքն ունենք մի հատ սխալ արտահայտություն, թողնենք աթոռի դեպքը, հա, աթոռը գտնվում է սեղանի վրա, այսի սխալ արտահայտություն էր, ու մի հատ էլ true դեպք պետք է ասենք, հեռախոսը գտնվում է սեղանի վրա, նսել ճիշտ ասույթը։ Հիմա եթե ես պնդեմ, որ եւ աթոռն է գտնվում սեղանի վրա, եւ հեռախոսն է գտնվում սեղանի վրա, պալյուբոմ ու իմ պնդումը սխալ է, ինչի համար է սխալ, որովհետև աթոռը սեղանի վրա չի, հա, ինչքան է որ հեռախոսը գտնվում է սեղանի վրա, աթոռի չգտնվելու պատճառով այս իմ վերջնական նախադասությունը էլի սխալ է դառնում, հա։ Հիմա այս հաջորդ դեպքը ընդամենը նախադասության մեջ ասույթները տեղերով փոխել եմ, այսինքն դեմից ասել եմ հեռախոսս է գտնվում սեղանի վրա, հետո նոր ասել եմ, որ աթոռն էլ է գտնվում սեղանի վրա, հա, ինչքան է որ ասույթները տեղերով փոխեմ, աթոռը չի հելնի կանգնի, էլի սեղանին ինքն իրան, դրա համար այս երրորդ դեպքն էլ է սխալ։ Ու վերջին դեպքն էլ, խոսքի անձեռոցիկը գտնվում է սեղանի վրա, ճիշտ է, հեռախոսը գտնվում է սեղանի վրա, ճիշտ է, հիմա եթե ես իմ նախադասությունը սենց կազմեմ, ասեմ, եւ հեռախոսը, եւ անձեռոցիկը գտնվում են սեղանի վրա, արդեն սաղս էլ կհաստատենք, որ դա տենց է, այսինքն վերջի դեպքում մենակ true է։ Հիմա ընդ գործողությունը հիշելու համար սենց ենք հիշում, եթե օպերանդներից գոնե մեկը սխալ եղավ, false արժեքն ունեցավ, վերջնական արդյունքը նույնպես սխալ է։ Ճիշտ արժեքն ունենալու համար բոլոր օպերանդները պետք է լինեն ճիշտ, հա, վսյո։ Մասնավորապես դուք կարա քանդ գործողությունը մի քանի օպերանդով արտահայտեք, ինչ նկատի ունեմ, մենակ sense բան գրեք, a and b and c and d ու sense չառնակ, հա, մինչև and f խոսքի։ Հիմա եթե այս բոլոր օպերանդներից գոնե մեկը եղավ սխալ, всё վերջնական արդյունքը սխալ է, դա հաստատ կարանք ասենք, պրիտոմ այդ նույն գաղափարից օգտվում է նաև CPU-ն, հա, CPU-ն ընդ գործողությունը կարա կատարի, իր ինքն ունի այդպես ինստրուկցիա պարզագույն, եթե հանկարծ CPU-ն ստացավ սենց ինչ-որ մի հատ արտահայտություն, որտեղ պետքա ընդանի տարբեր արժեքներ, տեսա, օրինակ, առաջին օպերանդը, հա, այս ան false-ա, էլ մնացածը չի քննարկելու, բավջե չի էլ դիտարկվելու, հա, այսինքն մնացածը իր համար մնալու են հարցական, всё, միանգամից վերջնական արդյունքը տալիս է false, իհարկե դա նաև մասամբ կամպիլյատորի կամ թարգմանի ծրագրի կողմից է գալիս այդ հնարավորությունը, բայց Հիմա ինչ կապ ենք տեսնում մեր անցածի ու այս մատ տրամաբանության միջև։ Ոնց օրինակ մենք երկուական համակարգում ունենք ընդամենը երկու թվանշան, նույն ձևի էլ այս բուլյան հանրահաշվում կա երկու հնարավոր արժեք, որի հետ կարանք առնչվենք։ Մյուս կողմից էլ մենք արդեն կոդավորման տարբեր օրինակներ տեսել ենք, հա, խոսքի 0-ն կոդավորում են ցածր հոսանքի հետ, 1-ը բարձր հոսանքի հետ, կամ ինչ որ լույսի մի քիչ երկար լույս պահելը գծով էին արտահայտում, կարճ լույս պահելը կետիկով, մորզեի այգուբենի մասին, եթե խոսանք, հիմա նույն ձևի էլ ես կարամ այս արժեքները բինար կամ երկուական թվանշանների միջոցով արտահայտեմ, ու քանի որ սխալ արտահայտությունը
մի քիչ չոր ասած հիմք չի, հա, որ սխալ արտահայտության վրա հիմնվելով ինչ-որ բան անենք, կարանք false-ը համարենք 0։ Այսինքն false-ը ոչ մի բան չի արտահայտում, դրա համար էլ իրան կհամապատասխանեն երկուհական 0 նիշը։ Ու տակը մնում է 1-ը, true-ին էլ կհամապատասխանեն 1 նիշը, էլի։ Հիմա այս նշանակումից օգտվելով մենք կարանք ես ընդ գործողությունն արդեն 0-ով ու 1-երով, հա, արտահայտենք։ Մասնարարպես դուք կարող եք նաև ընդ գործողությունը ասոցացնել ձեզ անոթ բազմ պատկման գործողության հետ ավելի հեշտ հիշելու համար։ Բայց մենակ այս պահը ֆիքսեք, մենակ հիշելու համար եք ասոցացնում։ Ընդ գործողությունն ու բազմ պատկումը լրիվ տարբեր բաներ են, էլի։ Այսինքն հիմա եթե ես դեպքերը կոդավորեմ 0-ով ու 1-ով, ունենք false false, ստեղ դրեցինք 0 0, հա, false true 0 1, true false 1 0, true true 1 1։ Հիմա եթե ընդ գործողության փոխարեն այդ բազմ պատկում պատկերացնենք, ինչ է ստացվում, 0 անգամ 0 տվեց 0, հա, 0-ն որն էր, false-ը համընկավ, 0 անգամ 1-ը տվեց 0, 0-ն որն էր, false-ը, 1 անգամ 0-ն տվեց 0, էլի false, ու 1 անգամ 1-ը տվեց 1, այս էլ true-ի հետ է համապատասխան։ Միջան արդեն գնում է արդեն։ Լավ, դասի վերջում մի բան կանենք։ Բայց դա լրացուցիչ աշխատանք, չէ՞։ Տափսս։ Լավ, օքեյ։ Դաս լսելու փոխարեն ինչերի մասին եք մտածում։ Օքեյ, լավ։ Էսի ժողովուրդ, նորից եմ ասում, բաբշե բան չանեք, հա, հանգարտ ծրագրավորման մեջ ընդ օգտագործելու փոխարեն բազմ պատկում չդնեք, լրիվ տարբեր բաներ։ Ընդի հետ կապված հարցեր։ Նույսի ենքանով կապ ունի, որ եթե դու ունես երկու օպերանդ, երկու օպերանդներով կազմված, երկու օպերանդով արտահայտության մեջ հնարավոր դեպքերը 4 հատ է։ Նույն ձևի, եթե դու ունեիր երկու բիթ, դու ունեիր 4 հնարավոր կոդ ստեղծելու, ну, 4 հնարավոր դեպք նոր կոդեր ստեղծելու համար։ Հա? Եթե օպերանդներիդ քանակը արտահայտության մեջ եղավ 3 հատ, դու քննարկելու ես 8-ը դեպք։ Նույն ձևի 3 բիթ հիշողության մեջ կարայինք 8 հատ տարբերվող կոդ ստեղծենք։ Այդտենց կապ կա, բայց էսի բանի 0 ամբողջ թվի, 1 ամբողջ թվի, 2 ամբողջ թվի կամ 3 ամբողջ թվի հետ բաբշե կապ չունի, էլի։ Մենք տարբեր դեպքեր ենք քննարկում։ Մասնարարպես 0-ն, 1-ը, 2-ն ու 3-ը առանձին-առանձին ինչ-որ մի հատ տվյալ են իրանցից արտահայտում։ Իսկ ստեղ քո ան առանձին տվյալ է, առանձին արժեք է, հա, իր 0 կամ 1 տեսքով, բեն ուրիշ արժեք է, էլի իր 0 կամ 1 տեսքով, հա։ Շո, եթե ընդի հետ կապված հարցեր չկան, անդրադառնանք հորին։ Հիմա ոնց նշեցի, օր գործողությունը նույնպես բինար գործողություն է, հետևություն երկու օպերանդի հետ է առնչվում, A, OR, B։ Էլի քննարկենք բոլոր դեպքերը, false, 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 true, true, false,
true. True. Հիմա եթե ես Եվի միջոցով կազմածս նախադասությունը կամ խմբավորածս ասույթները դառնում են ինչ որ հաստատող նախադասություն կամ պնդում, կամի միջոցով խմբավորված նախադասությունը դառնում է ենթադրություն, հա? Այսինքն եթե ենթադրության մեջ եթե ես մասամբ ճիշտ եղա, ուրեմն ճիշտ է համարվում իմ ընդհանուր արդյունքը, էլի իմ կազմած նախադասությունը նույնպես ճիշտ է։ Այսինքն էլի բերենք այս տարօրինակ օրինակները բերենք։ Հիմա եթե ասեմ կամ աթոռը կամ կուլերը գտնվում են սեղանի վրա, հա, երկու ասույթն էլ սխալ են, ոչ աթոռն է գտնվում, ոչ էլ կուլերը, նույն ձևի էլ իմ ենթադրությունը լրիվ սխալ է, որտեվ երկուսն էլ չի գտնվում։ Նրա համար այստեղ false ենք ստանում։ Էլի առաջին դեպքը false։ Հետո հաջորդ դեպքը կամ աթոռն է գտնվում սեղանի վրա, կամ հեռախոսը, հա։ Հիմա մասամբ իմ կազմած արտահայտությունը ճիշտ է, քանի որ մենք ունենք հնարավոր երկու արժեք, կամ ճիշտ կամ սխալ, մասամբ ճիշտը համարվելու է ճիշտ, լրիվ ճիշտը համարվելու է ճիշտ, հա, դա չկա ինչ որ շատ ճիշտ կամ մասամբ ճիշտ կամ քիչ ճիշտ, այդտենց տարբերակներ չկա, կա ճիշտ, կա սխալ, բրծա։ Հիմա եթե նախադասությունս մասամբ ճիշտ եղավ կամի դեպքում, ուրեմն համարում ենք true։ Էլի ես երրորդ դեպքը պրոստը տեղերով փոխել եմ, այսինքն դեմից ասել եմ կամ հեռախոսն է գտնվում սեղանի վրա, կամ աթոռը, հա, բան չփոխվավ, էլի մասամբ ճիշտ նախադասությունն է, որտեվ հեռախոսը նույն ձևի գտնվում է սեղանի վրա։ Ну, վերջին դեպքն էլ արդեն պարզ է, հա, որ լիովին ճիշտ արտահայտությունն է դառնում։ Այսինքն, եթե ասեմ, կամ անձեռոցիկն է գտնվում, կամ հեռախոսն է գտնվում սեղանի վրա, հելի ճիշտ արտահայտություն եմ ստանալու։ Всё. Հիմա նույն ձևի մենք կարանք այս արժեքները կոդավորենք, հա, բուլյան արժեքները 0-1-երի տեսք տանք իրանց ու ասոցացնենք արդեն ոչ թե բազմ պատման գործողության հետ, այլ գումարման գործողության հետ։ Ինչ նկատի ունեմ, ուստի A ու B 0, 0, 0, 1, 1, 0 ու 1, 1. Հիմա եթե 0-ին գումարենք 0, ստանում ենք 0, 0-ին գումարենք 1, ստանում ենք 1, 1-ին գումարենք 0, ստանում ենք 1, 1-ին գումարում ենք 1, ստանում ենք 2, բայց հիշում ենք, որ 2 արժեք չկա, հա, այսինքն շատ ճիշտ տարբերակ չկա, լրիվ ճիշտ տարբերակ էլ չկա, կամ ենակ ճիշտ, կամ այլ կերպ ասած, կամ ենակ 0-ից տարբերվող վարիանտ։ Եթե 0-ից տարբերվող արժեք ստացա, ուրեմն 1-ը ճիշտ է, հա, վсё։ Էլի նույն ձևի նշում եմ, որ այս սրանք տարբեր գործողությունները, պլյուսն ու օրը տարբեր են, զուտ հեշտ հիշելու համար կարա գումարումը պատկերացնենք։ Հիմա եթե օրի մասին ինչ որ սահմանում տանք, օր գործողությունը տալիս է true, օր գործողության վերջնական արդյունքը լինում է ճիշտ, եթե իրա կողմից խմբավորված ասույթներից գոնե մեկը ճիշտ է, հա, այսինքն նույն ձևի եթե այստեղ ընդերի փոխարեն ես դնեի օր, ան եղավ ճիշտ, всё, մնացածն էլ ինչ չի հետաքրքրում, միանգամից կարամ true արժեքը տեղադրեմ բրձնի գինը, վերջնական արդյունքը համարեմ true, всё։ Հիմա կոնկրետ օրի դեպքում սխալի դեպք ստանալու եմ մենակ այն դեպքում, երբ որ բոլոր օպերանդները սխալ են, ընդի դեպքում էլ ճիշտ դեպք ստանալու եմ մենակ այն դեպքում, կամ ճիշտ արդյունք ստանալու եմ մենակ այն դեպքում, երբ որ բոլոր օպերանդները ճիշտ են։ Էսի սենց, հարցեր կան կապված օրի հետ։ Всё։ Հիմա շղթումներ, ոնց նշեցինք, հունար օպերատորը, այսինքն ինքը աշխատում է մի օպերանդի հետ, not a
հիմա մի օպերանդն էլ կարա ունենա երկու հնարավոր արժեք, всё, բուլյան հարաշվի մեջ, էլի։ 0, այդ չէլա։ False կամ true։ Հիմա ոնց նշել եմ ստեղ, ժխտում եմ, հա, կատարում։ Այսինքն, եթե ես մի հատ սովորական հայոց լեզում, հա, մի հատ նախադասություն կազմեմ, որը համարվում է ճիշտ կամ սխալ, այդ նախադասությունը ժխտեմ, ճիշտ եղավ կդառնա սխալ նախադասություն, սխալ եղավ կդառնա ճիշտ նախադասություն։ Այսինքն, կոնկրետ false-ի դեպքում, եթե ասեմ մաթորը գտնվում է սեղանի վրա, դա սխալ նախադասություն է, բայց եթե այս նախադասությունը ժխտեմ, այսինքն ասեմ աթորը չի գտնվում սեղանի վրա, այդ հենց այդ չին համարվում է իմ նոթը, հա։ Աթորը չի գտնվում սեղանի վրա արտահայտությունն արդեն ճիշտ է։ Այսինքն նոթ ան պրոստը շրջում է արժեքը, եղավ false կսարքի true, եղավ true կսարքի false, հա, նույն ձևի, եթե ասեմ հեռախոսը սեղանի վրա է, դա ճիշտ է, ասեմ հեռախոսը սեղանի վրա չի, էլի այդ նոթը հայտնվում է ու արտահայտությունը դառնում է սխալ։ Հիմա կոնկրետ նոթի հետ ոչ մի թվաբանական գործողություն մի ասոցացրեք, կարա ինչ-որ գրքերի մեջ մինուս գործողությունն օգտագործեն, բայց դա սխալ է, հա, դա վաբշե սխալ է, էլի։ Հեսա կբացատրեմ ինչի համար է դա սխալ։ Ստե 0-1 նոթ ան 1-0։ Ստե իրականում սենց պահ կա, լյուբոյ թվային արժեք կամ լյուբոյ, հա, էլի, ովշեմ, լյուբոյ թվային արժեք, որը 0-ից տարբերվում է, պրիտոմ 0-ից տարբերվող թվային արժեք նաև բացական թվերն են, լյուբոյ թվային արժեք, որը 0-ից տարբերվում է, եթե ձևափոխենք դեպի բուլյան արժեքի, այսինք true կամ false-ի, դառնալու է true։ Մենակ 0 թիվն է, որ եթե ձևափոխենք բուլյան տեսքի, ինքը կդառնա false, հա։ Այսինքն, եթե բանը նոթը ասոցացնենք մինուս գործողության հետ, մինուս 1-ը դա false չի, հա, մինուս 1-ը, քանի որ 0-ից տարբերվող արժեքա, ձևափոխեցինք բուլյան տեսքի, դառնալու է true էլի։ Դրա համար մինուս գործողությունը վաբշե պետք չի ասոցացնել նոթի հետ, դա սխալ։ Միակ ասոցիացիան այն է, որ մինուսը բացականություն ցույց տվող մինուսն է լաունար, նոթն է լաունար, պրծավ, ուրիշ ոչ մի ձև իրար հետ կապ չունի։ Ահա, էսի սենց, հարցեր կան նոթի հետ կապված։ Հիմա, կոնկրետ այս գործողությունները ունեն իրանց նշանները, հա, իրանց նշանակումները, հիմա կներկայացնեմ համ ինչ-որ մաթեմատիկական գրականությունների մեջ օգտագործվող նշանակումները, համ ծրագրավորման մեջ օգտագործվող, էլի։ Ստեղ գրեմ math, ստեղ նշանակում, հա, այսինքն գումարումը, մենք որ գումարման գործողությունից օգտվում ենք, չենք գրում 4 գումարած, հա, ինձ տենց տարերով գումարած 5, հա, այլ իրա նշանն ենք դեն։ Հիմա մաթեմատիկական ինչ-որ գրականությունների մեջ ըստ գործողության համար կարա այս նշանակումները տեսնեք, ըստ հակառակ շրջած v կամ այս հատման նշանը, նա ուրիշը էլ ես չեմ հանդիպել, նու կամի համար ընդամենը այս նշանները իրանց դիրքն են փոխում, կամ v կամ էլ միավորման նշան, էլի, բազմությունների միավորման նշան։ Նոթն էլ 3 ձև ունի, բայց իրականում այն երրորդ ձևը մի քիչ համ ծրագրավորման մեջ է օգտագործվում, համ էլ մաթեմատիկայի։ Ովշեմ, մի ձևը սա է, ասենց տարօրինակ մի հատ նշան, հա, հա, ասենց, մյուս ձևը, նու,
Եթե էսի ձեր ասույթն է, որը ուզում եք ժխտեք, կարող է այսենց էլ իրան նշանակեն, էլի։ Գլխին մի հատ գիծ քաշեն, всё, էսի նույն ժխտում անա։ Ու վերջին ձևն էլ այս ցիլդայի նշանն է, հա։ Այս ցիլդայի նշանը նաև ծրագրավորման լեզուներն են տրամադրում, բայց մի քիչ բնույթով ուրիշ է ինքը։ Հիմա արդեն ծրագրավորման լեզուների մեջ էլ ընդ գործողությունը օգտագործելու համար կարաք այս նշանակումից օգտվեք։ Օրի համար այս նշանակումից, նոթի համար էլ բացականչական նշան, հա, վсё։ Էսի կոնկրետ Python-ում, Java-ում, JavaScript-ում, մեկ էլ C++-ում հաստատ գիտեմ, որ այս նշանակումներն են։ Կարող է ինչ-որ լեզու հայտնվի, որը ուրիշ նշանակում օգտագործի, բայց ինձի ծանոթ։ Ինչ։ Այո։ Նա էտի լեզվի, լեզվից էլ է, էլի կախված, հա։ Այսինքն հենց հանդ գրես, հա։ Ունենաս, օրինակ, sense բան գրելը, 4-ը մեծ է 5, եւ խոսքի 5-ը մեծ է 6, այս նույնը ես, երկուսն էլ ասույթ են, էլի, հա, երկուսն էլ false արժեքն ունեն, երկուսն էլ ասույթ են, նույնը կարամ ես հանգիստ sense էլ գրել։ Ինտի, բայց լեզվից է կախված, արդյոք լեզուն թույլ է տալիս ես գրելաձև։ Իսկ արդեն assembler մակարդակով, հենց ինստրուկցիաներից եք օգտվելու, assembler մակարդակով ինստրուկցիան էլ ընդի համար նույն ընդն է, օրի համար նույն օրն է, նոթի համար նույն նոթն է։ Այդ mnemonic կոչվածը, command mnemonic-ը նույն այս հրանք են, էլի։ Այո։ Հիմա սենց մի հատ պահ ասեմ, ժողովուրդ, ֆիքսեք, որ այս նշանակումները հենց տրամաբանական գործողություններ կատարելու համար են։ Կան նաև բիթային գործողություններ կատարող end կամ մեկ էլ node։ Իրանց նշանակումները սենց են։ Bitwise, այստեղ գրեմ bitwise operators, operators, այսի bitwise even, հա, այսի bitwise common, հա, այս էլ bitwise not-ն է, հա, bitwise, ցանկացած bit-ային գործողություն աշխատում է թվային արժեքի հետ։ Կա, դրան հլը կասնենք, եթե այսօր հասնենք, XOR-ին հլը կանդրադառնանք էլ, էլի, բայց սենց ոնց գցում բռնում ենք, չեմ հասնենք, լավ, օքե, հիմա այսրանք bitwise օպերատորներ են, այսրանք տրամաբանական օպերատորներ են, տարբերությունը շատ մեծ է, bit-ային օպերատորները աշխատում են թվային արժեքների հետ, վերջնական արդյունք թվային արժեք էլ տալիս են, տրամաբանական օպերատորները աշխատում են տրամաբանական արժեքների հետ, այսինքն true կամ false արժեքների հետ, վերջնական true կամ false էլ տալիս են, այսինքն վերջնական տրամաբանական արժեք էլ տալու են։ Մասնապես, նաև տենց օրինակ գրենք միտքը ընկալելու համար։ Խոսքի 15-ը մի հատ bit-ային եւ անենք ում հետ 5-ի հետ, նաթել 15-ը սովորակ տրամաբանական եւ անենք 5 արժեքի հետ, հա, հասկանանք ինչա տեղի ունեն։ Կոնկրետ bit-ային եւի դեպքում դուք 15-ի երկուական կոդը bit ար bit եւ եք անելու 5-ի երկուական կոդի հետ, այսինքն ոնց օրինակ գումարման դեպքում ասում էինք, որ համապատասխան ինդեքսների տակ գտնվող բիթերը գումարում ենք իրար, նույն ձևի էլ ստեղ համապատասխան ինդեքսների տակ գտնվող բիթերը եւ ենք անում իրար հետ, հա, այսինքն սկզբից սա, հետո սա, հետո սա եւ այլն եւ այլն, մասնարարպես 1-ը եւ առած 1-ի հետ ի՞նչ է լինում, 1, 1-ը եւ առած 0-ի հետ 0, 1-ը եւ առած 1-ի հետ էլի 1, ու մնացածը արդեն 0-ներ է դին։ Արդյունքում ստանում ենք այս թվային արժեքի կոդը,
որը եթե 10-ական տեսքի բերեմ, նույն 5-ն է։ Այսինք 15-ը բիթային եւ արած 5-ի հետ տալիս է նորից 5 արժեքը։ Բայց արդեն տրամաբանական եւը ոնց նշեցի, տրամաբանական արժեքը տրամադրելու է, հա։ Ինչպես նաեւ Բիթա է, տրամաբանական եւը հենց տրամաբանական արժեքների հետ պետք է աշխատի։ Դրա համար այս օպերանդներին պետք է ձևը փոխենք, բերենք տրամաբանական տեսքի։ Քանի որ երկու օպերանդս էլ 0-ից տարբերվող արժեք են, ինչ նշեցի, որ մենակ 0 թվային արժեքն է, որ false է ձևը փոխվելու։ Մնացած любой արժեք համարվում է true։ Հետևություն, ես այստեղ կատարում եմ նույն այս գործողությունը։ True եւ արած true-ի հետ։ Կան որ նույնն է 1-ը եւ արած 1-ի հետ։ 1 եւ 1-ն էլ ինչ է դառնում? Պրոստը 1։ Այսինքն տրամաբանական եւ եթե անեմ 15-ի ու 5-ի համար, ես ստանալու եմ 1։ Բիթային եւ արեցի ստանալու եմ 5։ Տարբերությունը մեծ է 5-ի ու 1-ի միջև, էլի։ Հինգի տեղը 0 լիներ։ Հա, եթե 5-ի տեղը 0 լիներ, ու իրականում վերևն էլ ենք 0 ստանալու, ներքևն էլ ենք 0 ստանալու, դրա համար 0 չօգտագործեցի, էլի։ Ժողովուրդ, էլի եմ ասում, ցանկացած թվային արժեք, որը 0-ից տարբերվում է, բուլյան արժեքի ձևափոխելու դեպքում դառնալու է true։ Մենակ 0-ն դառնում է false։ Հա, դա տենց է, դա վաղ մյուսուր ծրագրավորման լեզվի հետ հենց առնչվակ, տեսնելու եք, որ դա տենց է։ Հիմա, եթե ես բիթային եվը, պրոստը բիթարբիթ եվ էր անում, բիթային օրը բիթարբիթ օրը անելու, բիթային նոթն էլ շրջում է կատարելու, այն որ հիշեք լրացուցիչ կոդի ժամանակ ես ինչ ասեցի, դեմից սաղ բիթերը շրջում եք, հետո գումարում եք 1։ Նույն այդ շրջելու գաղափարը կարա քեզ նոթով էլի հասկանաք։ Լրիվ նույն գործողության մասին է գնում խոսքը։ Այսինքն 4 ասած մինուս i կոդը, դաժե hackers delight-ի մեջ էլ պետքա որ տեսած լինեք, եթե կարդացել եք։ Hackers delight-ն ո՞վ է։ Հա՞։ Դու գիտես։ Okay, լավ։ Գրքի անունն էր, բայց այս նույն մինուսա գործողությունը նույն այս համարժեք բաներ եմ գրել, էլի, այս երկուսն էլ իրար համարժեք։ Բիթային մակարդակով, էլի։ Շո։ Հիմա բիթային օպերատորները տարբեր են քես լոգիկ օպերատորներից, էլի։ Ու իրականում լավ էլ տարբերվում են, այսինքն ու էլի նույն C++-ում էլ, Java-ում էլ, JavaScript-ում էլ, Python-ում էլ, էլի կա եւ բիթային օպերատորներ եւ տրամաբանական օպերատորներ։ Okay։ Ժորդ Խակեր զիլայթը вообще ով՞ա բաց է։ Ուշադրությունը չէր, ապրես։ Դզեց։ Ուշադրությունը շեղիր, էլի։ Մնացածը ձեն չեն հան։ Ապրես։ Okay, լավ։ Վատ բան չեմ ասում։ Կով։ Հա, այդի ժորդ, իրականում բանը լինելու։ Հիմա կարող է hackers delight-ը շատ լավ չընկալեք, ինչի համար ենք вообще անցնում։ Բայց եթե հիշեք, միած սենց արտահայտություն արեցի, այս բիթային մակարդակով, եթե դուք գործողությունները կամ այդ հեշտ հիշելու մանրուկները լավ պատկերացնեք, հա, դուք կկարողանաք որոշ ծրագրավորման խնդիրների շատ սիրուն լուծումներ տալ։ Այ կոնկրետ այդ hackers delight գիրքը հենց ցույց է տալի բիթային մակարդակով ինչ-որ սիրուն լուծումներ։ Խոսքի կոդի մեջ, ցանկացած կոդի մեջ աչից առաջին մեկը գտնելը կամ վերջից առաջին մեկը գտնել կամ
առաջին զրոն վերջից գտնել, ոչ եմ, հա, այտենց դա օրինակ ինչ-որ լուծումն է, կամ մեկերի քանակ գտնել, հա, ինչ-որ հատուկ գործողության միջոցով։ Այդի որոշ սպեցիֆիկ խնդիրների համար սիրուն լուծում կարա դառնա։ Օքեյ։ Համնշամներով են տարբերվում, համ էլ բնույթով էլ։ Ով իմանա, ով իմանա վաղը քեզ ինչ խնդիր կտանք էլ։ Սեց ասեմ, եթե այդքանը նստեմ մտածել են, հաստատ մեկին մի օր պետք է եղել էլ։ Մարդ ես, կարա վաղը մյուս օր CPU ես սարքում։ Ինչ Նայ, քիչս լրացուցիչ կոդը ստանալու երկու քայլերը որոնք էին։ Շրջում էին ու պլյուսին։ Հիմա շրջել գործողությունը նույն բիթային նոթ անելն է, հա՞։ 0-ն սարքել 1, 1-ը սարքել 0։ Նույն նոթի գործողությունն ի՞նչ էր, հենց հետ է, էլի։ Հա՞։ 0-ն սարքում ենք 1, 1-ը սարքում ենք 0, վերջնական արդյունքին գումարում ենք 1, հա՞։ Bitwise նոթ ենք անում, գումարում ենք 1, բրծո։ Ահա։ Շո, հիմա հարցեր կան էս ամեն ինչի հետ կապված։ Որ երկուսը։ Երկուսն էլ լյուբոյ տեղ, ինչ որ տեղ օգտագործվել է։ Կոնկրետ էսի, որ ես նոր ինչ էի ասում, որ առօրյա կյանքում մեր կազմած նախադասությունները նույնպես կարող ենք համարել ինչ որ արտահայտություն։ Նույն ձևի դուք կոդը գրելուց ամեն ինչ սենց գլատկի չի գնում, հա, յավնի չի երևալուց ես։ Այսինքն ինչ որ փոփոխականի հետ եք աշխատելու, այդ փոփոխական ովը իր արժեքը կարա փոփոխվի, հա, ինչ որ գործողությունների արդյունքում։ Դու կոդը գրելու ես, որոշակի փոփոխականի մեջ արժեք մուտքը գրելու հնարավորություն ես տալու խոսքի ինձ, ու հետո էլ չգիտես, թե դրա մեջ ինչ արժեքա պահվելու, հա։ Բայց դու կարաս դեպքեր քննարկես, այսինքն իմ մուտքագրած արժեքից կախված դեպքեր քննարկես, հա։ Վերջը հարցը ո՞ն։ Հա, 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 հա։ Նայ, հիմա չոր ասած, եթե ես ուզում եմ այս երկու դեպքերը քննարկեմ, նույն ձևի ես կարա այսպես անեի, x-ը մեծ է 7-ի, մեկ էլ սկի x-ը փոքր է 30-ից, հա։ Ես եթե ուզում եմ, նո, այս դեպքում ես x-ի համար ասում եմ, եթե ընկավ 7-ից 30 միջակայքում, էլի, եթե դա ճիշտ եղավ, հա, այտենց եմ ուզում խոսում։ Կոնկրետ այս դեպքում logic-ը պետք է օգտագործեմ, որովհետև այս երկու ասույթը ասում եմ, եթե այս երկու ասույթն էլ ճիշտ եղավ, հա, այս գործողությունը ենթադրենք կատարի։ Bitwise-ը եւով ես էտի չեմ կարա անեմ, պրոստը չեմ կարա, ոչ մի ձև չունեմ, հա։ Bitwise եւով ես տրամաբանական կամ ցան ճիշտ կամ սխալ արժեքների հետ չեմ կարող աշխատել։ Սխալ արդյունք եմ ստանում։ Իրականում սխալ արդյունք չեմ ստանա, բայց դե։ Էդի ժողովուրդ հետագայի խնդիր է, էլի։ Ծրագրավորման լեզուներից հետ հենց առնչվեցինք, արդեն սաղ տեղն ենք գցելու, այս ամեն ինչը։ Հարցեր ուրիշ։ Այո։ Մի տվյալի հետ առնչվող, հա, մի տվյալի հետ առնչվող գործողությունն է, բինարն էլ երկու տվյալի հետ առնչվող, վсё։ Տվյալն ու օպերանդը նույնն է, էլի։ Ну, ոնց նշել էի, ցանկացած ինստրուկցիա ինչ որ տվյալի վրա պետք է ազդի, հա, պրոստը տակ ինստրուկցիան ոչ մի բան CPU-ին չի հուշելու։ Այսինքն CPU-ն տրամաբանություն չունի։ Պետք է իրան ասենք, թե ինչ օպերանդի մասին է գնում խոսք, կամ ինչ տվյալ։ Օքեյ, լավ։ Ուրիշ հարցեր։ Շատ բար։ Հիմա ոնց մենք օրինակ հենց նոր սենց կոդավորում կատարեցինք,
Ժամանակին մի այլ ուրիշ խելացի մարդ, այս Գեորգ Բուլի ստեղծած Բուլյան հանրահաշվի մեկ էլ հոսանքի միջև կապն է տեսել, այսինքն ինքը ոչ թե կոդավորել է դեպի 0-1, այլ կոդավորել է թույլ հոսանք ու ուժեղ հոսանք, կամ միացված հոսանք ու անջատված հոսանք ուղությամբ, հա, այս երկու ձևով է կոդավորել, ու այդ անձի անուն ազգանունը Կլոդ Շենոն է, Կլաուդ Շենոն. Ու հենց այս երկու մարկանց միջոց ինչ Չէ, ես կասկածում եմ չեյով թե սյով Եսուր, եսուր, սա խարներ իրար գնում ես, եսուր։ Այսի։ Այսի։ Հոտ անոչը, հոտ գձե սպրյատնը գալավալիս է, լավ։ Այսիշ մի վարկյան ժով, տարբերվում էր էլի զուտ, ուրիշ բան չմտացում, վայ, օքե, հիմա մասնապես Կլոդ Շենոնի ու Գեորգ Բուլի միջոցով հա, կամ իրանց ստեղծած գիտելիքների կամ հայտնաբերած գիտության միջոցով հա, որ հեսօր մենք հոգտվում ենք համակարգիչներից, հա, հիմա, եթե Գեորգ Բուլը ստեղծել է ինչ-որ մաթեմատիկայի նոր ճյուղ, որը ինչ-որ ընդօրնոտ գործողություններ ունի, Կլոդ Շենոնն էլ կարողացել է սարքեր ստեղծել, որը կարողացել են այդ սարքերի միջոցով էլ ընդօրնոտ գործողություններն է, հա, ինքը ապավել առաջնահերթ։ Կոնկրետ գրքի մեջ ժողովուրդ տրված է այդ ընդի օրի ու նոթի համար ինչ-որ ռելեներով արտահայտված տեսքերը, հա, այդ գործողությունը ապահովող ինչ-որ սարքերի սխեմաները կառուցված, որոնք ռելեներով են աշխատում։ Ես մի քիչ ավելի պարզ տեսք ցույց կտամ, զուտ ավելի հեշտ ընկալելու համար, վերջում էլ կնշեմ ինչ կապ ունի իմ նկարը, իմ պատկերածը գրքի միջի պատկերի հետ։ Ստեմ երկու նշանակում անենք, նոր անցնենք դրան, էլի։ Հա, մի հատ այդ տխուր լուրն էլ ասեմ, ես դեմի մի քանի դասը, ու իրեք դասը, բանա, շղթաներ ենք պատկերելու, հա, ինչ-որ էլեկտրական սխեմաներ ենք ստանալու, ու ընդհանուր միտքը որն է, հա, որ մենք հասկանանք, որ CPU-ի կողմից կատարվող աշխատանքի մեջ ոչ մի կախարդական բան չկա, հա, հոսանքի հաշվին լուբոյ բանն էլ կարողանում ենք աշխատացնել։ Հոսանքով գումարում ենք կատարում կամ հոսանքի միջոցով գումարման արդյունք ենք ստանում, հոսանքի միջոցով կարողանում ենք որոշակի տվյալ ստանանք եւ այլն եւ այլն։ Մասնարարպես ֆիքսվելու ենք ինստրուկցիայի կատարման 3 փուլերի վրա, հա, fetch-ի, decode-ի ու execute-ի վրա։ Պրոստա հակառակ հերթականությամբ ենք այդ ամեն ինչը կազմակերպելու։ Առաջնահերթ execute-ի փուլը գումարման ու հանման սարքի համար ենք ցույց տալու, այսինքն սարքեր ենք ստեղծելու, որոնք գումարում ու հանում ենք կատարելու, լավ պատկերելու չենք ստեղծելու ոչ մի բան։ Հետո մի հատ սարք ցույց կտամ, որը ինստրուկցիայի դեկոդավորման փուլն է կազմակերպում, դրա հաջորդ դասին էլ fetch-ի փուլն ենք ցույց տալու, այսինքն հիշողության միջից ինստրուկցիայի կոդը գտնելու փուլ, ընդհանրապես հիշողության կառուցվածք ենք ցույց տալու, էլի։ Այո, ես շատ մարկանց այդ սխեմաները մի քիչ չի ձգում, էլի։ Հիմա, ու այդ ամեն ինչը պարզ եմ ներկայացնել, ֆիզիկայի լուրջ գիտելիքներ վաբշե պետք չի, էլի, այստեղ։ Հիմա, քանի որ հոսանքի մասին է գնում խոսքը,
պետք է հոսանքի աղբյուր ունենանք, եթե սխեմայի մեջ այսենց մի հատ պատկեր տեսնեք, եսի հոսանքի աղբյուրն է։ Բանաստանապես հոսանքի աղբյուրն էլ մինուս լիսքեր է տրամադրում, որոնք պետք է ֆռան գան հասնեն պլյուս լիսքերին ու տենց մեր շղթան փակվի։ Դե սա կմարամասն է ինչ նկատի ունի։ Այ այս ռան, հա, այս պատկերին անվանելու ենք բանալի, այս բանալի կոչվածը, չէ, հենց բանալի, կամ անջատի չէլ կլնի, բայց բանալի ասենք, որ գրքի միջի տարբերակի հետ բռնի։ Այս բանալի կոչվածն ունի երկու հնարավոր վիճակ, հա, ու իրականում նույն այսի, այս անջատի չէ, էլի կարանք համարենք բանալի, հա, խի, որովհետև այս էլ երկու վիճակ ունի, մասնարապես այս դեպքում բանալին համարում ենք, որ բաց է, հա, այսինքն հոսանքը չի կարողանում հասնի, այս դեպքում բանալին անվանում ենք փակ բանալի, հա, հոսանքը կարողանում է իր միջով անցնի։ Կոնկրետ սա բաց բանալու պատկերն է, սա արդեն փակ բանալու պատկերն է։ Հիմա քանի որ ունենք երկու հնարավոր վիճակ, մի դեպքում հոսանքը կարողանում է անցնի, մյուս դեպքում հոսանքը չի կարողանում անցնի, այս երկու վիճակները կկոդավորենք, հա, 0-1-երի միջոցով։ Ինչ այստեղ բան է, էլի։ Կետագծեր են, յանի բանալի կա, ինքն էլ փակ է։ Քանի որ այս դեպքում հոսանք չի անցնում, այսինքն ոչ մի լուրժման տեղի չի ունենում, այսինքն կկոդավորենք 0-ով, այսինքն կասենք, որ բանալին 0 վիճակում է, այս դեպքն էլ կասենք, որ բանալին 1 վիճակում է, պրծավ, հա։ Ինչպես նաև ինչ-որ լամպեր ենք պատկերելու, այս լամպը զուտ վերջնական արդյունքը ցույց տվող ինչ-որ էությունն է, հա, այսինքն կոնկրետ բանալիս ներկապային փագա դեպ թե բաց, հա, այդ ես հասկանում եմ մենակ լույսին նայելով, լամպին նայելով, հա, նույն ձևի եթե մտ անիմաստ անջատիչ դրվածներ, ինչքան էլ հետես խաղայի, ոչ մի լույս չէր վառվի, ոչ մի ձև չէի հասկանա, դա փագա դե բաց։ Մասնարապես լամպն էլ ունենալու երկու վիճակ մեր դեպքում, էլի, կամ վառված, կամ անջատված, ու վերջնական արդյունքը, ինչ որ սարքի վերջնական տրամադրած արդյունքը լամպերի միջոցով ենք հասկանալու ինչ է իրանից ներկայացնում։ Եթե լամպը անջատված վիճակում է, էսի կհամարենք 0 վիճակ, եթե լամպը վառված վիճակում է, էս էլ կհամարենք 1 վիճակ։ Ահա, շատ դեպքերում մոռանալու եմ այդ միացված տեսքը ցույց տամ, էլ այդ կողքի այս գծիկները մոռանալու եմ դնել, բայց մեկը չեմ մոռանա, արխեն։ Օքե, նու լարը այս հենց այս գծիկն է, հա, հոսանքա, դե պալիբոմու առանց լար չենք կարա բան ունենք։ Մեկ էլ լարերի հետ կապված էլ երկու միացման ձևը լինելու, կամ լարը մյուս լարի վրայով անցնում, հա, այս պատկերը նշանակում է, որ լարը մյուս լարի վրայով անցնում, այս մյուս ձևն էլ նշանակում է, որ լարը կիսվել է, հա, այսինքն ենթադրենք հոսանքը այս կողմից գալիս է, ստեղից կիսվում է իրեք ուղությամբ, հա, լրիվ նույն հոսանքը, շո բրծավ։ Ինչ, հա, այսինքն այս դեպքում խոսքը գնում է նույն լարի, նույն հոսանքի մասին, այս դեպքում տարբեր լարեր են, տարբեր հոսանքներ կարա անցնի միջով։ Սյո, եթե հարցեր չկան, անցնենք արդեն սխեմաների։ Շատ բարի, ունեմ երկու նշանակում էլ կա, էդի հեսա ընթացքում ցույց կտամ, էլի։ Սյո, բերեք հիմա սխեման պատկերեմ, հետո արդեն կմանրամասնեմ ինչ է իրանից ներկայացնում եսի։ Նա, ոբշեմ, այս պատկերը կարանք համարենք վերջավոր ինչ-որ շղթա,
որը կհամարվի փակ շղթային դեպքում, եթե կարողանում է մինուս հոսանքը, հա, այս կողմից դուրս եկած շարժվող հոսանքը վրա հասնի պլյուս հոսանքին։ Ընդհանրապես մինուսը վերջնի ձգտում է պլյուսի կողմ, բայց քանի որ այս արանքում բաց է, հա, չի կարողանում պլյուսին այս ձախ կողմից հասնի։ Ուրիշ ճամփայման գալիս այս ուղությունն է։ Հիմա եթե կարողացավ ինչ ու սենց ասած սա խոչընդոտների միջով անցնի, հասնի պլյուսին, կհամարվի, որ շղթան փակ է։ Ու այս դեպքում էլ լամպը անընդհատ հոսանք է ստանալու, անընդհատ հոսանք էլ ստացավ, ինքը անընդհատ կվառվի։ Կամ մեկ արժեքը կարտայի։ Մասնարապես ինչ նշեցի, որ լամպի միջոցով մենք վերջնական արդյունք ենք տեսնելու, կամ մեր կատարած գործողության արդյունքն ենք տեսնելու։ Իսկ բանալիների միջոցով ես կարողանալու եմ, ու բանալին կարամ ինքս անջատեմ միացնեմ, այսինքն բանալի միջոցով ես արտահայտելու եմ իմ օպերանդի արժեքը, հա։ Այս գործ, այս սխեման, հա, արտահայտումա ընդ գործողության, ընդ գործողությունը, մասնապես բանալիներս կհամապատասխանեն A ու B օպերանդների հետ։ Իսկ էսի լամպը կարտայտի այդ վերջնական արդյունքը։ Ա, ընդ բ։ Սյո։ Հիմա երկու բանալիս էլ բաց, հա, դա ինչ է նշանակում, որ երկուսն էլ 0 արժեքն են, հա, արտահայտում։ Այսինքն առաջին դեպքի մասին է գնում խոսքը։ Սյո, մինուս հոսանքը դուրս եկավ, եկավ կուտակվա վա բանալու վրա ու վերջ, հա։ Արդյունքում չկարողացավ ճամփեն շարունակի, լամպին ոչ մի բան չհասավ, լամպը չվառվեց, լամպի չվառված դեպքն էլ էտի 0-ն էր։ Այս առաջին դեպքը սարքը նորմալ ապահովեց, հա, ստը կողը ծիշկա դնենք, հետո մյուս դեպքը որն է, 0-1 դեպքն է, հա, այսինքն A բանալին բաց, հա, B բանալին փակ է։ Ստե մեկ, էլի նույն ձևի հոսանքը գալու է, բանալու վրա կուտակվի, էլի լամպին հոսանք չհասնի, արդյունքում նորից լամպը 0 արժեքն արտահայտի, հա, բանալիների 0-1 վիճակի դեպքում իմ լամպը էլի չի վառվում, բաբշե խնդիր չկա, այս երկրորդ դեպքն էլ ապահովվում։ Հաջորդ դեպքը որն է, A բանալին փակ է, B բանալին բաց է, այսի փակենք, այսինքն ստեղ արտահայտում ենք 1 արժեքը, ստեղ արտահայտում ենք 0 արժեքը։ Հիմա այս դեպքում հոսանքը գալիս է A-ի միջով անցնում է, բայց այս անգամ է կուտակվում է B բանալու վրա, հա, էլի պալյուբոմում մեր լամպին ոչ մի բան չի հասնում, լամպը էլի անջատված է մնում, արդյունքում ստանում ենք, որ երրորդ դեպքն էլ է ճիշտ, սարքը նորմալ կարողանում է երրորդ դեպքն էլ ապահովի, ու վերջին վիճակը որն է, որ երկու բանալիս էլ փակ է, այսի փակ է, սյո, հիմա հոսանքը A բանալու միջով անցավ, B բանալու միջով անցավ, եկավ հասավ լամպին, պրիտոմ լմիատը շղթան փակվավ, ու սյո, անընդհատ լամպը հոսանք է ստանում, արդյունքում լամպը անընդհատ վառվելու է, լամպի վառված վիճակն էլ, ոնց նշեցինք, 1 արժեքն է արտահայտում, էլի, էլի վերջին դեպքը լրիվ ճիշտ արտահայտեց, այսի սենց, հիմա այս սարքը կամ էլեկտրական սխեման արտահայտում է ընդ տրամաբանական գործողության վերջնական արդյունքները, հա, բանալիների հետ ես կոնկրետ կարող եմ օպերանդների արժեքները բանալիներով արտահայտել, լամպն էլ կարտահայտի վերջնական արդյունքը, ու վսյո։ Բայց հետագայում, որպիսի ընդից օգտվելու համար անդադ ես պատկերը չնկարեմ, կարամ օգտվեմ իրա կրճատ գրելաձևից, այսիա, հա, այս սրան անվանում են ընդ լոջիկ գեյթ, մասնարապես ստեղից փոխանցելու եմ օպերանդների արժեքները, ստեղից ստանամ վերջնական արդյունքը,
A ընդ B-ի վերջնական արդյունք։ Logic gate-ը բառացի որ թարգմանենք հետի բաննա։ Տրամաբանական դարպասնա, բայց այտենց մի թարգմանենք։ Լուրջը տրամաբանական տար ասեք, հա։ Իրականում տրամաբանական դարպասն էլ է նորմալ, բայց դե։ Հա։ Հիմա գրքի մեջ էլ ժողովուրդ ռելեներով է պատկերը տրված, բայց ռելեների դասավորվածությանը, եթե ուշադրություն դարձնեք, այն մի ռելեի ելքային արդյունքը գալիս մտնում է մյուս ռելեի մեջ, հա? Այսինքն մյուս ռելեի աշխատանքը կախված է այն մեկի նախորդինից, հա? Իրականում լավ է, սա օրինն էլ պատկերեմ, հետո նոր կասեմ։ Իրականում ռելեներին են փոխարինել տրանզիստորներով, հա? Այդ դրան հլը կանդրադառնանք, էլ մի մյուս 10-ին կամ այն մյուս 10-ին, օ։ Օքե, լավ։ Օրը ինչ էի ուզում պատկեր։ Հա, օրի էլի մի հատ սխեման պատկերեմ, հետո բացատրեմ ինչ է իրանից ներկայացնում։ Բանալիներն էլի արտահայտում են իմ օպերանդները, ճիշտ օպերանդների սարժեքները բանալիներով եմ արտահայտելու, այս լամպն էլ արտահայտում է A or B-ի վերջնական արդյունքը։ Всё։ Հիմա էլի բանալիները ներկապային 0-0 վիճակում են։ Ինչա տեղի ունենում։ Հոսանքը դուրս եկավ, կիսվավ, ու եկավ կուտակվավ երկու բանալիների վրա, հա, համստեղ, համստեղ։ Արդյունքում երկու կողմից էլ ոչ մի հոսանք դուրս չի գալիս, լամպին ոչ մի հոսանք չի հասնում, լամպը չի բարվում, всё, այսինքն 0 վիճակն է արտահայտում։ Կոնկրետ առաջին դեպքը նորմալ սարքը ապահովեց։ Երկրորդ դեպքը որն է, ան բաց է, բեն փակ է։ Այսինքն ան 0 վիճակում է, բեն 1։ Հիմա այս դեպքում հոսանքը գալիս է A-ի մեջ է մտնում, հա? A բանալու վրա կուտակվում է, բայց B բանալու միջով հանգիս կարողանում է անցնել։ Всё։ Նա ստեղից էլ կարողացավ անցնել, լամպին հոսանք հասավ, այս շղթան նորից փակվում է։ Ուսի սենց անենք։ Ու լամպը անընդհատ հոսանք է ստանում։ Ստեմ 1։ Всё։ Լամպն էլ անընդհատ հոսանքը ստացավ, վառվեց, այսինքն 1 արժեքն արտահայտեց։ Հիմա այստեղ կարող է ասեք, բա քիչ հոսանք է ասնում, լամպը թույլ կա վառվի այս կողմեն կողմ, բայց ոնց նշեցի, մասամբ ճիշտ կամ լրիվ ճիշտ, այտենց բաներ մենք չունենք, հա։ Կամ լույսը վառվելու է, կամ չի վառվելու։ Թե ինչ ուժգնությամբ է վառվում, մեզ դա չի հետաքրքրում, հա։ Յա, մի բարքի մի գործես։ Հա։ Դե ժորտ, հիշենք, որ ֆիզիկայի գիտելիքները մեզ հիմա շատ պետք չի։ Հա։ Լիքը ուրիշ բաներ էլ կա։ Արանքը բուֆերներ է տեղադրվում, հա, որպեսզի հոսանքը վերականգնի իր նախկին ուժգնությունը։ Ոբշեմ։ Դիմադրություն կա, բան կա, այդքան ես էլ չգիտեմ, էլի հավես չկա։ Օքե, լավ։ Մյուս վիճակը քննարկենք։ Ինչ է գրված A-ն 1, B-ն 0, այսինքն A բանալիս փակ է, B բանալին բաց է։ Ստեմ 1, ստեղ 0, մի վարկյան։ Всё։
Հիմա հոսանքը B-ի վրա կուտակվելու է, բայց արդեն A-ի միջով է հանգիստ անցնելու, էլի նույն ձևի շղթած կփակվի, լամպը թույլ կվառվի, բայց կվառվի կարևոր։ Ու ստեղ բան կանենք։ Էլի երրորդ դեպքը նույնպես կարանք համարենք, որ սարքը նորմալ ապահովում է։ Վերջին դեպքն էլ որն է, որ երկու բանալիս էլ փակը։ Այսինքն երկու լարով էլ հոսանքը կամ երկու բանալու միջով էլ հոսանքը կարա անցնի, եկավ հավաքվավ մեր լամպը նորից վառվեց, վերջին դեպքն էլ հա նորմալ աշխատում։ Շո։ Հիմա այս դեպքում էլ ժողովուրդ բանալիներս ինչ հերթականությամբ դասավորված են իրականում գրքի մեջ էլ, որ ուշադրություն դարձնեք ռելեներն էլ, հա, իրար հետ կապ չունեն։ Եթե ընդի դեպքում ռելեից դուրս եկած հոսանքը գնում մտնում է մյուս ռելեի մեջ, այս դեպքում այն մի ռելեից դուրս եկած հոսանքը այն մյուս ռելեից դուրս եկած հոսանքի հետ կապ չունի, հա, չի գնում կպնում։ Մասնապես էլեկտրականության մեջ կա զուգահեռ ու հաջորդաբար միացման գաղափար։ Մա կոնկրետ այս դեպքում բանալիներս հաջորդաբար են դասավորված, այն դեպքում զուգահեռ, նույն ձևի էլ գրքի մեջ։ Ռելեները օրի դեպքում զուգահեռ են դասավորված, ընդի դեպքում հաջորդաբար, հա, շո։ Էլի, որպիսի օրի համար անդադար այս պատկերը չտամ, կա կրճատ պատկերելու ձև, ստեղից գալիս մտնում են օպերանդների սարժեքները, ստեղից էլ ստանում են վերջնական արդյունքը։ Ու այս սարքի անունը դրել են OR Logic Gate, Logic Gate։ Սյո, հիմա, եթե ընդ նորը սենց անջատիշների տեսքով կարողացած ույստալ, նոթի դեպքում պարտադիր ռելեի գաղափարի հետ էլ պետք է ծանոթացնեմ, ու իրականում ոչ մի լուրջ բան չկա այդտեղ, ռելեն պատկերացրեք մի հատ ձող է, վրով մի հատ լար է փաթաթված, հիմա երկաթի ձող է, էլի, հա։ Հիմա եթե լարի միջով հոսանք անցավ, այդ երկաթը մագնիսական դաշտ է իր շուրջը ստեղծելու։ Հիմա մագնիսի մասին էլ տեղակեք, տարբեր լիսկերով եղավ, մագնիսը կձգի դեպի իր կողմ։ Հա, ինչ որ էությունը, եթե լիսկով տարբերվավ մագնիսի լիսկից, ձգվելու է դեպի մագնիսը։ Եթե լիսկերը նույն նեղան, մագնիսը վանելու է իրանից, էլի հեռացնելու է այդ էությանը։ Այս դեպքում էլ ռելեն միջով հոսանքը անցավ, այդ իր շուրջ փաթաթված լարի միջով հոսանքը անցավ, մագնիսական դաշտ է ինչ-որ լիսկով ստեղծելու։ Հիմա եթե դիմացի բանալին նույն լիսկով եղավ, կձգի, կվանի իրանից, տարբերվող լիսկ ունեցավ, կձգի իր կողմ։ Ու այդ ռելեի միջոցով ենք նոթը հենց ստանալու։ Ատելի պատկերը ցույց տամ, մտնում նոր մանրամաս։ Ստե պլյուս, ստե մինուս, ստե բանալի, ստե ռելեն։ Այսի կոնկրետ նոտ այի արդյունքն է արտահայտում ես լամպը, ես էլ մեր անը։ Կոնկրետ այս պատկերում ժողովուրդ կա երկու հատ բանալի, հա, վերեք լավ, այսի սենց պատկերենք, որ երևը, բայց այս երկրորդ բանալու հետ մենք վաբշե կապ չունենք, հա, լավ, այսի սենց չենք պատկեր, մի վարկյան, այսի սենց կթողնեք, ոչ է, այս երկրորդ բանալու հետ մենք կապ չունենք,
մենք մենակ կարող կազմենք սրա վրա։ Հիմա մասնապես նոթի դեպքում ինչ էր, եթե 0 եղավ ան, պետքա լամպը վառվեր, հա? Այս դեպքում ինչա տեղի ունենում։ Հոսանքը դուրս եկավ, եկավ կուտակվա վայ վրա, ստեղից դուրս եկած հոսանքն էլ, քանի որ այս բանալին փագա, հանգիստ կարողացավ միջով անցնել։ Հիմա քանի որ մեր այս ռելեին հոսանք չի հասել, մագնիսական դաշտ չի ստեղծվել, բանալին էլ իր սովորական վիճակում է մնացել, էլի։ Սովորական վիճակն էլ փակ վիճակն է այդ բանալու համար։ Всё, հիմա փակ վիճակում գտնվավ, մեր այս աշ կողմի շղթան փակվելու է։ Ու այդ լամպը վառվի։ Փորձով։ Այսինքն, երբ որ A բանալին արտահայտում է 0 արժեքը, նոթ A լամպը տալիս է 1։ Հակառակ դեպքում, եթե A բանալիս լինի 1, այս դեպքում հոսանքը գալու է հասնի ռելեին, ռելեն ակտիվանալու է, ստեղծելու է իր շուրջ մագնիսական դաշտ, ու այս բանալին ձգի իր կողմ, հա, կամ վանի, կապ չունի իրականում, հա, եթե վանեց այս կողմը վանելու բացվի, եթե ձգեց այս կողմը ձգելու բացվի, հա, հիմա, ենթադրենք ձգեց իր կողմ, բանալին բացվավ, այս դեպքում հոսանքը գալու է կուտակվի այս երկրորդ շղթայի միջի հոսանքը գալու է կուտակվի ստեղ։ Արդյունքում ոչ մի հոսանք չի հասնելու մեր լամպին։ Լամպը չի վառվելու, այսինքն 0 արժեքն է արտահայտելու, ինչ ենք տեսնում, ան 1-ը, նոթան 0։ Էլի բռնեց, հա։ Հիմա այս պատկերն էլ նոթ A գործողության սխեմայի կառուցվածքն է, էլի։ Սարքի սխեմայի կառուցվածքն է ցույց տալիս։ Էլի ունի կրճատ պատկերելու ձև նոթ գործողությունը, բայց սա բան չի, logic gate չի։ Սրան պրոստը անվանում են ինվերտեր, հակադարձող։ Շո։ Հիմա ստեղից եթե 0 հոսանք մտավ, ստեղից 1-ը դուրս գալու, 1 հոսանք մտավ, 0-ը դուրս գալու։ Կարող է գրքի մեջ նաև հանդիպեք սենս մի հատ պատկեր, այս էլ բուֆերն է։ Իրականում մենք բուֆեր բաբշա չենք պատկերելու սխեմաների մեջ, բայց շատ է օգտագործվում այս սարքը։ Էսի ուժգնացնողն է, էլի, ինքը չորացած ստեղից 0 հոսանք մտավ, 0 դուրս գալու է, 1 հոսանք մտավ, 1 էլ դուրս է գալու, հա։ Ընդամենը, քանի որ լարերի մեջ էլ կա այդ դիմադրության գաղափարը, այդ դիմադրության արդյունքում էլ լիսքերը քչանում են, բուֆերի միջոցով դուք կարողանում եք վերականգնել իր նախկին ուժգնությունը, լիսքերի քանակը վերականգնել։ Այդ գրքի մեջ էլ, եթե այն տելեգրաֆի օրինակը հիշեք, որ հեռավորության վրա ինչ-որ պուճուր կտորներ էին, հա, դնում, սենց որ նորից կտծներ, էլի մագնիսի միջոցով, այդ հենց բուֆերն է։ Այսի սենց։ Հա, հա, այն դրա մեջ էլ կար ռելե, էլի։ Մաս, այդ թույլ հոսանքը գալիս էր, ռելեին թեթև ակտիվացնում էր, վերևը մի հատիկ պուճուր էր կա, դա վանվում էր, այն փեդի միջոցով էլ կտում էր, էլի նորից։ Вообще. Հարցեր կան ժողովուրդ սրա հետ կապված։ Всё, լավ։ Դե քանի որ թեման չհասցրեցի ավարտեմ տնային, հավանաբար չեք ունենա, բայց գրքեր ունենալու եք, բա ոնց։ Ինվերսերին նլ կհասնենք։ Ինվերսերի համար X-որ է պետք։ Մեկ էլ ժողովուրդ, այս S նշանը ու այս նշանը դրիվ տարբեր բաներ, հա։ Այսի հակառակ շրջած մեծատար վնը, այսի բաբշե օգտագործվում է թվի աշյան ցույց տալու համար, այս հենց ինչ-որ նշան է, էլի։ Այսինքն տարբեր բաներ են, հաջորդ դասին այդ պուճուրի մասին կխոսենք, էլի, պուճուրվեի։ Պուճուրը։
Նայ, կոնկրետ մաթեմատիկական տեսանկյունից այս բուճուր նշանը այսի աստիճանն է բարձրացնում, էլի 6-ի քառակուսինը։ Որդ մի վարկյան, մոռացաք, որ մարդը լրացուցիչ բան կար, պետք է անեինք։ Լկներ եք։ Բարո՞վ ձեզ։ 10 կաստը։ Քչքնությունն է 10 րոպեից։ 10 րոպեից։ Լավ, մի հատ արագ էտի անելու եմ ու գնանք, էլի։ Օքեյ, լավ, 10 րոպեից քնություններ։ Ինչ էի ասում։ Ոբշե, մենի շատ գլուխները չցավացնեմ, այնի X-որ գործողության արժեքն է, նշանը։